Գյումրի համայնքի ղեկավար Վարդան Ղուկասյանը եւ եւս 7 անձ ձերբակալվել են։ Իրավապահները պարզել են, որ Գյումրի համայնքի ղեկավարը եւ գլխավոր ճարտարապետը մտել են կոռուպցիոն գործարքի մեջ։ Ձգտելով ապահովել իրենց կոռուպցիոն գործողությունների գաղտնիությունը, նպատակաուղղված թիրախավորել են Գյումրի համայնքի ավագանու իրենց ոչ ցանկալի անդամներին, նրանց վերաբերյալ տարաբնույթ տեղեկություններ հավաքելու եւ շանտաժի միջոցով վերահսկելի դարձնելու հաշվարկով։ Փաստական տվյալներ են ստացվել նաեւ, որ գլխավոր ճարտարապետը եւս 6 դեպքով ապօրինի գործողություններ կատարելու դիմաց մի շարք քաղաքացիներից տարբեր չափերի կաշառք գումարներ է ստացել։ Ըստ Բաղրամյան 26 տելեգրամյան ալիքի տեղեկությունների, Գյումրու քաղաքապետ Ղուկասյանը գաղտնալսվել է հատուկ գաղտնալսող սարքերով հագեցած անօդաչու թռչող սարքի միջոցով։ Ղուկասյանի ձերբակալման լուրերից հետո համացանցում տեղեկություններ են շրջանառվում, որ համայնքապետարանին ենթակա կառույցների տնօրեններին հրահանգվել է իրենց աշխատակիցներին պարտադրել մասնակցելու քաղաքապետարանի դիմաց տեղի ունեցող բողոքի ցույցերին։ Գլխավոր դատախազությունից Արարատ Նյուզին փոխանցեցին, որ հրապարակումներում առկա տեղեկությունները դատախազության կողմից ուսումնասիրվում են։ Մեր ձևով շարժման հոկտեմբերի 18-ի հանրահավաքին մասնակցելու համար բազում քաղաքացիների նյութապես շահագրգռել են։ Փաստն ապացուցող ձայնագրություններն առկա են համացանցում։ Նախաձեռնվել է քրվարույթ քրեական օրենսգրքի հավաք անցկացնելուն կամ դրան մասնակցելուն խոչընդոտելը կամ հարկադրելը